手部，你有条肉不跟他好分，你再看出来啊，这家里这个。Դեղեք ուտյուն էր կան, որ մի շատ դատավոն էր պատրաստում են բոլորվել, դու ինչ կարող ենք ասել, արդյուն կան հաճում են հաճում։ Միսի բոյկոտի մասին է խոսքը, որ ասեք ավելի պարս։ Միության ժողովը չկայանա և Ազարյանը մամուլից եմ տեղեկացել այդ մասին, ես նաև որոշ իմ գործ ընկերներից, որ կա այդպիսի տեղեկություն, ովքեր փորձում են խոչընդոտել Միության ժողովը կայանալը։ Եթե լավսի չայալի բան կա։ Դու կողմքը վերտեղ է պան Ազարյանի տեկնածանը։